Հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում նկատվում է լարվածություն եւ ադրբեջանական ուժի ագրեսիվության աճի միտում, Facebook-ում գրել է Նիկոլ Փաշինյանը։ Արավոտյան անվտանգության խորհրդի նիստում նա հայտարարել է մայիսի 12-ից մինչեւ օրս սահմանին հակառակորդի զորքի տեղաշարժի փոփոխություն եղել է, բայց հիմնականում դրությունը նույնն է։ Որոշ խմբեր զինծառայողների դուրս է եկել Հայաստանի Հանրապետության տարածքից, նման process տեղի ունեցել նաեւ 3 երեկոյան։ Նաև նախանշան կա, որ կարող է այսօր տեղի ունենալ, բայց ընդհանուր առմամբ ռազմաքաղաքական իրադրությունը ամսի 12-ից հետո համարում եմ անփոփոխ, այսինքն ռազմաքաղաքական առումով մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Փաշինյանը մեկ անգամ էլ վերահաստատեց ադրբեջանական զորքերը պետք է լքեն մեր տարածքները։ Դրա համար պետք է գործարկել նաև հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմը։ Մենք պետք է շարունակենք գործարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեխանիզմները և պետք է շարունակենք աշխատել հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Մեր դիրքորոշումը հստակ է, ադրբեջանցի զինծառայողները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Տևական ժամանակ Ադրբեջանի նախագահը մի թեզը շրջանառում, թե իբր Զանգեզուրում միջանցք պիտի ստանա։ Փաշինյանը պնդում է, Հայաստանը Զանգեզուրի միջանցքի հարցը երբեք չի քննարկել եւ չի քննարկելու։ Այն քննարկումները, որ մենք ունեցել ենք, հրապարակային են, դրանք արտահայտված են հունվարի 11-ի համատեղ հայտարարության մեջ եւ Եռակողմ աշխատանքային խմբի գործունեության հետ կապված պաշտոնական տեղեկատվության մեջ։ Ուզում եմ ասել, որ կոմունիկացիաների բացումը տարածաշրջանի այո մեր քաղաքական օրակարգում է, բայց դա որևէ կերպ չի կարող կապ ունենալ միջանցքային պրոպագանդայի հետ, որը այստեղ այսօր շարունակում են քարոզել Ադրբեջանի եւ Հայաստանի կոնկրետ քաղաքական շրջանակներ։ Տրանսպորտային ապահովշրջապակումն ու սահմանների ճշգրտումը որքան Հայաստանին են պետք, այդքան էլ Ադրբեջանին, նկատում է Փաշինյանը։ Նա հերքեց նաև Ադրբեջանից եկող լուրերը, թե սահմանների ճշգրտումը պետք է տեղի ունենա երկկողմ ձևաչափով։ Սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով։ Նման բան տեղի ունենալ չի կարող այն պարզ պատճառով, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրար հետ չունեն ըստ էության հարաբերություններ, եւ ինչպես կոմունիկացիաների բացման գործընթացը, նույն կերպ եւ սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով, ինչի շուրջ ձեռք է բերվել մի քանի անգամ պայմանավորվածություններ, եւ այդ պայմանավորվածությունների խախտումը կամ խափանումն է նաեւ իմ կարծիքով Ադրբեջանի զինված ուժերի եւ ռազմաքաղաքական ղեկավարության գործողությունների պատճառը։ Բանակցությունները շարունակվելու են այնքան, քանի դեռ հակառակորդի զորքը չի լքել Հայաստանի տարածքը։ Քանի դեռ ադրբեջանցիները շարունակում են գտնվել մեր տարածքում, իրավիճակը կարելի է համարել ճգնաժամային, պնդում է վարչապետի պաշտոնակատարը։ Սպառնալիք է ստեղծում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, կայունության, տարածքային ամբողջականության համար իրավիճակ, որը ձևակերպված է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության, հավաքական անվտանգության մասին պայմանագրով և ճգնաժամային իրավիճակների արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կանոնակարգով։ Քանի դեռ մեր առաջ քաշած լեգիտիմ խնդիրը չի լուծվել, ուրեմն այս բոլոր մեխանիզմները պետք է գործարկվեն։ Եթե հնարավոր չլինի արդյունքի հասնել, ապա Հայաստանը գործի կդնի գործընկերային պայմանագրերում ռազմաքաղաքական մեխանիզմները։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։